չի վերյութիս ասնել ես ուզում եմ մի կարճ խոսքով դիմել բոլոր նորաթուղ աշնդեհականներին եւ բոլոր նրանց ովքեր փորձում են անդադ դասեր տալ դասնակցանը ես նկատի ունեցեք որ խոսքը գնում է 133 ամյակ կենսագրություն ունեցող եւ կենսունակ կուսակցության մասին ավելի ճիշտ կլինի դասեր քաղեք ոչ թե դասեր տակ որտեվ կնանվեն երեխաներին որ փորձում են սողորեսնել իրենց հորը, թե ինչպես պետք է երեխաներ ունենալ։ Քնարկում է Կառավարության ծրագրի կատարողականը, բայց գլխավոր հարցն այն է, թե որ ծրագրի մասին է խոսքը։ Այնիշ թղթի վրա գրված է, թե այնիշ կատարվում է իրականում։ Որ սրանք իրարից տարբերվող ծրագրեր են, խստել են բազմիցս հենց իրենց գործող իշխանությունները իրենց հնգամյա գործնություն ընդհացքում եւ շարունակաբար ասել ու խոստացել են մի բան, Ո՞նց արել են բոլորովին այլ բան կամ դրա ճիշտ հակառակը։ Դրա ամենավառ օրինակը իրենց իսկ նախընտրական ծրագրի կարևորագույն խոստումներից հրաժարվելն է։ Բայց ամենակարևորը այս ընդհացումը մասշտաբես գործի ե դրվել սեփական սխալների ու զախողումների համար մեղադրանքներից խուսափելու ամենաթրքիչ միջոցը։ Տերրի անտերի համեմատելով նախկինների հետ, ծեվացնել անցյալը, որ լուսավոր Երևան երկան։ Չգիտեմ, գիտակցում են արդյոք որ երբ մարդ փորձում է արդարանալ ուրիշների գործած մեղքերը հաշտակելով նշանակում է նրան, ով փորձում է մաքրվել ցեղաճրով լվացվելու միջոցով։ Դա իհարկե անհնարին է։ Ինչպես անհնարին է մշտապես խապել ժողովրդին, մի ողջ ժողովրդի, որտեվ ամեն ինչ վաղթահաշ բացահայտվելու է։ Բացահայտվելու է գործող իշխանությունների իրական ծրագիրը, որ նրանց այսպես կոչված խաղացական գործընթացը մեծ տանում է դեպի նոր կապիտուլյացիա։ Այս իրողությունը փորձ արվում խնամքով կողարկել եւ այն կդրսեւորվի ինչպես սովորաբար պատահում է։ Բոլորիս կատարված փաստի առջեւ կանգնեսնելուց հետո միայն։ Գործ ընթացնել զգձվում է սոսկային պատճառով, որ դեռևս ճշտ չէ, թե մենք որքան պիտի զիջենք, որ այլևս վերջնական լինի։ Գարցես չենք հասկացել, թե ինչի մասին է Հովանես Թովանյանի ճարի վերջը։ Գարցես մեր ամեն սերունդ պարտավոր է սեփական փորձով համոզվել որ թուրք-ադրբեջանական ախորժակը սահմաններ չի ճանաչում։ Եվ չի բավարարում, քանի անզդատություն չենք եղել ամբողջովին եւ առանց սակարկելու։ Սակայն ամենաաղետաբերն այն է, որ անկամ այս պայմաններում այս իշխանությունների երիվակայությունը թույլ է տալիս սա ներկայացնել որպես խաղացան գործընթաց։ Այսինքն մենes ոչնչացնել ցանկացող ծրամին, անդադար մես հետ խոսում է պատերազմի լեզվով, իսկ գործող իշխանությունները մեզ ժողովրդին պատրաստում են խաղացան։ Ամեն օր մենք հմբ্রেստում ենք խոսելով թե խախողությունն է որ վերելու է պաշտպանվածություն եւ տանվտանգություն։ Այնինչ ինքս ինքը խախողությունը պաշտպանության կարիք ունի։ Անվտանգությունից է բխում խախողությունը։ Ես ճշնամուoverline հաճության ստացած կարծեցյալ անվտանգության երաշխավորը ոչ թե դու այդ ճշտամիտը լինելու։ Այդպես հաստատված խախողությունը ուրիշանուն ունի։ Նսեմացում եւ ստրկություն։ Այս մեծագույն խապկան կորցանարար ընթացքը իշխանությունները փորձում են ներկայացնել որպես միակ ճշմարիտը եւ այլ ընտրանք չունեցողը։ Դրա համար գործի է դրվել ողջ պետական մեխանիզմ, մի կողմից խարոզելու, որ ճար պահնար չկա, քան զիջել ինչ որ մեզնից պահանջում է, իսկ մյուս կողմից դա փաստելու եւ դրանում համոզելու համար անել ամեն ինչ կոտրելու մեր դիմադրության ողքին, սփռելու պայքարի հնարավորությունները եւ ժողովրդին պահելու անճարության մեջ։ Ինչպես եรา կատարվում։ Ձերևս 88 թվականից սկսած մեր նորակային պատմության ընթացքում ձևավորված երկու հայկական պետությունների ազատությունը, անկախությունը եւ միասնականությունը зерքեբերվել եւ պահպանվել Հայաստանի եւ Արցախի անկախության մասին հրճակագրերին։ Հայաստան, Արցախ, Սփյուռք, երա միասնության, Մարտունակ բանակի, Եկեղեցու եւ համազգային կարուսների շնորհիվ։ Այս իշխանությունները համարելով դարակազմիկ Եվ գերական նշանակություն վերագրելով 2018 թվականի իրադարձություններին հետևողականորեն նսեմացրել են այս համազգային ձերբերումներն ու մսխել դրանք։ Իրավի մեរօրերում արդեն անկախ լուսյան վերահսկալ հաշչակերտները մերժված են եւ արհամարված։ Հաղթանակած բանակը պարտված է եւ վարկաբեկված։ Եռամիասնությունը խաթարված եւ պարակտված։ Եկեղեցին եւ համազգային կոռուպցիաները հետապնդված եւ հալածված ըստ այդը ճշնամու երազած լավագույն պայմանները ստեղծված են եւ այս վիճակը ստեղծած վարչախումբը հանրությանը ուզում է համոզել, թե այլ ընտրանք չկա։ Եվ եթե կա մեկը, որ ստեղծած վիճակում կարող է մի բան անել, դա հենց իրենք են։ Իսկ այս իշխանության նորոգ անելու մեք բանը մնում, որի մասին օրնի բուն խոսում են այս իշխանությունները՝ ստորագրել մի կապիտուլյացիա եւ այն հանրությանը մատուցել որպես խաղացական պայմանագիր։ Դրա համար առաժեշտե նախև առաջ տարանջատել հայաստանի եւ արցախի անվտանգության խնդիրները եւ ազատել արցախի հարցից փոխարինել ինքնորոշման իրավունքը համամարտկային ընդհանուր իրավունքներով իսկ հակամարտությունը կարգավորելու միջազգային բանակցային ձեվաչափը փոխարինել բաքու-ստեփանակերտ միջազգային ինչ որ անորոշ մեխանիզմներ ենթադրող շփումներով ակնհայտ է որ այսպիսի պայմաններով ձեռք բերված խաղաղությունն խաղաղություն կոչված Արցախը շատ արագ կհայատափվի եւ կվերածվի Նախիջևանի, բայց առանց որևէ կարկավիճակի։ Իսկ Հայաստանի ապագայի հարցում այս իշխանությունները մեզ ուզում են համոզել, որ այլ լուծում չկա եւ հայ ժողովրդի ընտրությունը ըստ էության այլևս վատի եւ ղաթարագույնի միջև է։ Բնականաբար ոչ թե իրենց, այլ ղեկիների պատճառով։ Ըստ այդմ, ղաթարագույնը պատերազմով ամեն ինչ կորցնելն է, իսկ վատը, որ մեր պարագային բլավագույնն է վարարել ադրբեջանի պահանջները եւ պահպանել թե կուս եւ առանձին սեփական ինքնիշխան պետություն ուննալու գոնե հայերի գոյությունը այն տարածքների վրա, որը հոշարակամ մեզ կտրամադրեն Անկարան եւ Բաքոն։ Արդեն Բաքվից հայտնել են, ոչ թե 29800 քառակուսի կիլոմետրի մասին, այլ միայն 29000-ի։ Եվ սա եթե մենք ըստ այլի եւի, մեզ ճիշտ պահենք։ Եվ ահա հավասիկ մեզ համաձում են, որ այս հերանկարը այլ ընտրանք չունի։ Այո, չունի։ Եթե ազգովի թուրքտանք, որ խորացვენ այն ազգագործան խզումները, որոնք մասնատում են մեր ներուժը եւ որորից համակեցնում մեր սեփական ուժի աղբյուրները։ Դրանք հիմնականում երեքն են, որ առաջացել են բացառապես այս իշխանությունների գործներցան հետևանքով։ Խզում առաջին։ Այս իշխանություններն իրենց քայլերով եւ մասնավորապես առաջնորդվելով 91 թվականի Ալմաթայի հայտի հրճակագրով առանց միաժամանակ վկայակոչելու Հայաստանի Գերագույն խորհրդի կողմից դրավ ավերածման ժամանակ կատարած համապատասխան վերապահումը աննախադեպ վնաս են հասցրել մեր ազգային պետական շահերին եւ առաջին անգամը լինելով խզում են առաջացրել Հայաստանի եւ Արցախի պաշտոնական դիրքորոշումների միջև։ Սա իր հերթին խզումները արձանագրել Հայաստան-Արցախ Սփյուռք Երամեհացնության մեջ, արժե զերկել դրա նշանակությունն ու իմաստը եւ խაფանել միասնական պայքարի հնարավորությունը։ Խզում երկրորդ Այսօր համաշխարային մասշտաբներով ընթացող Ռուսաստան արևմուտք կարճակատումը թույլ տալով ուղակի կամ անուղակի կերպով ներթափանցել մեր տարածք գործող միջանցությունները՝ մեր երկիրը վերենացում աշխարհակական կորցանարալ բախումների թատերաբեմի եւ ճակատագրական խզումներ առաջացնում Հայաստանի եւ մեր ռազմավարական դաշնակիցների միջև։ Իդեպթե 1 եւ թե՞ միշտ ճամբարներում։ Խզում երրորդ՝ Արցախի եւ ազգային այլ հարցերի խոստումներ հարցերով խոստումներ տալով Ժողովրդից ընտրությունների ժամանակ մանդատ ստանալ եւ դրա անհամապատասխան եւ հակառակ գործելը առաջացրել է իշխանություն ժողովուրդ կապի խզում եւ ելել է լեգիտիմության կորստի։ Այսպիսի ըստ էության տեկտոնական խզումներն ինքնին բավարար են պետական եւ քաղաքական բնույթի կորցանալու երկրաշարժեր եր առաջացնելու համար։ Եվ ուրեմն ի՞նչ պետք է անել քաղելու համար այս կորցանալու ընդհացքը եւ դուրս բերելու մեր երկիրը այս ցուցակային փածող իրավիճակից նախև առաջ անհապաղ վերացնել վերոնշալ խզումները եւ չստորագրել իր բնույթով կապիտուլացիան որևէ փաստաթուղթ, որը կվտանգի Հայաստանի եւ Արցախի լինելությունը։ Իսեթե իշխանությունները հակաճառեն, թե մենք չստորագրելու տարբերակ անգամ ունենք, ապա դա ոչ այլ ինչ է, եթե ոչ խոստովանություն, որ գործ ունենք հենց կապիտուլացիա կոչվող փաստի հետ։ Դեռին է հիշեցնել, որ Հայաստանի հանրապետությունը ներկայացնող որևէ անձի կողմից Սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված ընդհանցակարգերի խախտումներով ստորագրված քաղաքական կամ ռազմական բնույթունեցած որևէ փաստաթուղթ առոչինչ է եւ քրայ իրավական հետապնդման դիմքերի առաջացնում։ Հետևաբար քանի դեռ ոչ չէ անراجնիջապես կացственել այս ինքնակառավարման գործընթացը։ Դրա համար պետք է արմատապես փոխել երկրի կառավարման ներքին եւ արտաքին քաղաքական ուղենիշները և շարժվել դեպի համազգային ծառբերումների և շահերի պաշտպանության ուղված ազգային պետական ուղեկցով։ Ըստ այդմ, կրկնեմ, նախ եւ առաջ անհապաղ վերացնել վերումնշալ խզումները։ ներազգային ճակատում վերականգնել հերամիասնությունն ու մեր հավաքական ուժը եւ հրատապ կարգով լուծել երկի պաշտպանության եւ անվտանգության խնդիրները։ Արտաքին ճակատում ապահովել մեր կենսական ցիջումները բացառայոլին ուղված ռազմավարական գործընկերների համապատասխան զորակցությունը։ Ակնհայտ է, որ գործող իշխանությունները շարժվում են բոլորովին այլ ճանապարով։ Ավարտ եք։ Ավարտում եմ։ Հետևաբար երկրի մարտավարության մեջ այսպիսի շրջադարձ առաջացնել հնարավոր է միայն ձևավորելով դա կատարելու ընդունակ նոր կառավարություն, քանի դեռ չենք անցել անշրջելիության բոլոր կետերը։